Գործարանը արդեն մեկ շաբաթ է ուղիղ չի աշխատում, ինչու եք հավաքվել, որն է պահանջը աշխատակիցների։ Մենք այստեղ խաղաղ բողոքի ակցիա ենք կազմակերպում զուտների համար, որպեսզի հասկանանք ինչ է լինելու մեր հետագան։ Անիմաստ պարալիզացվել ամբողջ աշխատանքը, սա անթույլատրելի եւ աններելի է, կարծում եմ յուրաքանչյուր աշխատակցի հանդեպ։ Մենք պարոն Ծառուկյանին ընդունում ենք եւ որպես անհատ, եւ որպես բարերար, եւ մեզ համար շատ մեծ գործատու։ Մենք գոհ ենք իրենից, երբեք չենք ունեցել խնդիրներ։ Ես 8 տարի այստեղ աշխատում եմ, նմանատիպ խնդիր չի եղել։ Նույնիսկ կովիդի ժամանակ, երբ ամբողջ քաղաքը կոլապսի մեջ չէր աշխատում հզոր, խոշոր ձեռնարկությունները, նոյ կոնյակի գործարանը մի րոպե չի դադարել իր աշխատանքը։ Ոչ մի րոպե։ Պարոն Ծառուկյանը մեզ կանչել է, մենք աշխատել ենք, վճարվել ենք դրա համար, մենք այդ խնդիրը չենք զգացել, չենք ունեցել։ Սկսեմ են 2013 թվականից սկսած, որ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրի շնորհիվ ինչքան վիրահատություններ էր տեղի ունենում, ինչքան մարդիկ փրկվեցին, կյանքեր բուժվեցին, պետք չի մոռանալ այդ ամենը, էլի։ Եվ մենք այստեղ մեր բողոքի ակցիան խնդրանք, հորդոր, ինչպես նաև, ինչու՞ չէ, այո, պահանջ, թույլ տան մենք աշխատենք։ Եթե որևէ խնդիրներ կա, ինչ-որ պետական մարմինների ստուգումներ բաներ կա, այդ ամենը խնդրում ենք անցնցում անել, որպեսզի աշխատանքը եւ աշխատակիցները չտուժվեն։ Մենք մեր գործատուից շնորհակալ ենք, գոհ ենք։ 8 տարի, եթե ես բավարարված չլինեի, ես այստեղ բնականաբար չի աշխատի։ Մենք չենք ուզում ուրիշ տեղ գնալ։ Մենք ունենք աշխատանք եւ գոհ ենք մեր աշխատանքից։ Հիմա խնդրում ենք, որպեսզի ապահովեն մենք մեր բնականon հունը աշխատանքի կարողանանք կազմակերպել։ Ասել են որքան ժամանակ է փակ մնալու եւ Անորոշա ոչինչ չեն ասել։ Մեկ շաբաթ է արդեն այս անորոշ վիճակում ենք։ Անցյալ 2 շաբթվանից այս վիճակն է եւ ոչինչ չեն ասում։ Եվ մենք չգիտենք դեռ դա ինչքան կտևի։ Դե համար մենք խնդրում ենք, այո, ինչու՞ չէ, խոսքս ուղղում եմ նաեւ մեր հանրապետության վարչապետին։ Խնդրում ենք, պահանջում ենք, հորդորում ենք, չգիտեմ ոնց ուզում եք հասկացեք այդ ամենը մեկում։ Խնդրում ենք թույլ տաք, հնարավորություն տաք մարդիկ մտնեն աշխատեն, չէ՞ որ բոլորը այստեղ ընտանիքներ ունեն խնդիրներ բոլորը, ուզում են ամեն մարդ, մենք ավել ոչինչ չենք ուզում, մենք մեր աշխատանքն ենք ընդհանրապես ուզում։ Այո, աջակցում ենք պարոն Ծառուկյանին, միանշանակ, մենք ամեն րոպե իր կողքին ենք։ Եվ ես խոսքս նաև պարոն Ծառուկյանին եմ ուզում ուղղել, որ այստեղ շատ են, դեռ հավաքվելու են մարդիկ։ Հիմա ուղղակի շատված խցանման ժամ է, բոլորը դեռ գալիս են։ Այո, մենք մեր ղեկավարի կողքին ենք։ Այսինքն առաջարկում եք ստուգումներ անեն, բայց զուգահեռ աշխատեն։ Գիտեք, պետական մարմինների մենք չենք առաջարկողը։ Իրենք կորոշեն ինչ կանեն, ինչ անեն, դա իրենք միայն անցնցում թող այնպես լինի, որ աշխատանքի բնականon հունը չխաթարվի։ Իսկ ինչ վերաբերվում է, այո, մենք ամեն կերպ պաշտպանելու ենք եւ կանգնելու ենք մեր պարոն Գագիկ Ծառուկյանի կողքին։ Միանշանակ դա չի քննարկվում եւ խնդրանք, հորդոր, պահանջ բոլորը մեկում, նորից եմ խնդրում թույլ տվեք մարդիկ աշխատեն, բոլորը ունեն իրենց խնդիրները, բոլորը ունեն իրենց պահանջները, ցանկությունները, խնդրանքները։ Այլ ես դա կարող եմ հիմա այս պահին միայն ասել, ընթացքը թողնում ենք մեր վարչապետի խղճին։ Երկար փակ մնա, ինչ քայլեր են անելու աշխատողները, այսինքն եթե ինչքան երկար փակ մնա չաշխատենք, աշխատավարձ չեք ստանալու։ Իհարկե չենք ստանալու, որտեղից պիտի ստանանք, ով է մեզ վճարելու, պետությունը միանշանակ չի վճարելու դրա համար։ Մեր գործատուն մեզ բարեխիղճ ամեն ամիս վճարել է, մենք խնդիր չենք ունեցել։ Ես հիմա չեմ կարող ասել ինչ կա մենք կանենք, այս պահի դրությամբ մենք փորձում ենք խնդրանքով, խաղաղ ակցիայով այս ամենը փորձենք հասցնել պարոն վարչապետին, որպեսզի դա կանոնավորվի։ Հետագան ցույց կտա ընթացքը, թե մենք ինչ որոշումներ կկանենք, ինչ կանենք։ Ամեն դեպքում շնորհակալություն եմ հայտնում, տա Աստված, որ այս ամենը ունենա իր դրական հետևանքները։ Շնորհակալություն։ Ուղիղ մեկ շաբաթ է կոմբինատը չի աշխատում, այսինքն դուք էլ հարկադիր պարապուրդի եք մատնված,
ինչ պահանջով եք այսօր այստեղ, ինչ եք պահանջում, ինչու եք այստեղ։ Մեր պահանջը նրանումն է, որ աշխատենք, մեկ շաբաթ է արդեն բոլորս գիտենք, որ չենք աշխատում, պարապորտի մեջ ենք, ոչ մեկ ոչինչ հստակ չի ասում, մեր խնդրանքն է, որ բոլորս աշխատանքի վերադառնանք, իսկ ինչ վերաբերում է վիճակին, չեմ կարող ասել, ինչումն են տանում, ուր են ուզում հասցրած լինեն 10,000 հոգի անաշխատանակ թողելով, աշխատանքից զրկելով, չգիտեմ ուր են ուզում հասցնեն։ Մենք հիմա պահանջում ենք մեր աշխատանքը։ Ինչպես ասել, ճիշտ է, իմ ընկերուհին շեշտեց, որ կոവിഡ്ի ժամանակ էլ ա եղել այսպիսի բան, բայց երբեք մենք այսպես պարապորտի չենք ենթարկվել։ Ինչու՞մն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Այսքան ժողովրդի թողել առանց աշխատանքի, չթողել աշխատանքի գալ, սա աբսուրդ է ուղղակի։ Ինչ են մտածում, չեմ հասկանում ես։ Ցանկանայք, որ այսօր հստակ պատասխան ստանանք, որպեսզի մենք վերադառնանք մեր աշխատանքին։ Մեր պարոն Ծառուկյան այսքան աշխատատեղ ստեղծելով, հիմա փակել են, չգիտես ինչ, ուզում են ժողովրդավար երկիր լինի, բայց ուր է ժողովրդավարությունը, որ այսքան ժողովրդի թողել են անգործ։ Ուր է։ Ես ուզում եմ պահանջում եմ եւ բոլորին, որ այսպես 70 կազմակերպություն ունեցող մարդուն, այսքան աշխատատեղ ստեղծող մարդուն, հիմա այսքան բոլորին թողեն առանց աշխատանք։ Ինչի համար։ Մենք բոլորս միահամուռ կերպով պահանջում ենք բացեն մեր աշխատատեղերը, մեր ժողովուրդը գնա իր աշխատանքին։ Այո, սա միակ մեր ապրոստի միջոցն է։ Բոլորն ասում են, ինչու եք, եթե լավ աշխատանք ունեք, ինչու այդքան վարկերի տակ եք։ Անգամ մեր Հայաստանի Հանրապետությունն է վարկի տակ։ Դա ինչ ասելու բան է։ Մարդիկ դրանով են կարողանում ապրեն վարկով եւ ի տարբերություն մյուսների պարոն Ծառուկյան այսքան ժամանակ չի եղել դեպ աշխատավարձի ուշացում լինի, չի եղել ոչ մի դեպ բոլորին հստակ հասել աշխատավարձը ժամանակին տվելա եւ հիմա եկել ենք այն մի պայմանում, որ հասել ենք այնտեղ, որ այսպես ժողովուրդը մնան առանց աշխատանք, չկարողանա մարդիկ վարձով են ապրում, մարդիկ վարկերի տակ են։ Միթե կարելի է այսպիսի բան անել։ Անգամ Հայաստանի Հանրապետությունը վարկի տակ է, դա ինչ ասելու բան է, եթե դուք լավ աշխատավարձ եք ստանում, վարկ չպիտի ունենաք, դա ասելու բան չի։ Որ հիմա հստակեցնում են ժողովուրդը, ասում են վարկի տակ չմնաք, ձեր աշխատողը թող ձեր աշխատավարձը բարձր լինել եւ այն, դա ասելու բան չի, բոլորս էլ գիտենք մեր Հայաստանի Հանրապետության վիճակը, բայց այսպես այսքան ժողովրդի թողել առանց աշխատանք, դա աբսուրդ է։ Ժամկետ չեն նշել երբեք վերաբացելու, եթե երկար շարունակվի, ասենք 1 ամիս, ինչ եք անելու, չգիտեմ։ Մենք պայքարելու ենք, չգիտեմ, մի ամուր ավելի ուժեղ, ավելի ուժգին ձևով ենք սկսելու պայքարը, որպեսզի մեր իրավունքները, մեր աշխատավոր, բանվոր դասակարգ իրավունքները չոտնահարվի։ Շնորհակալություն։ Մեկ շաբաթ է չեք աշխատում եւ դեռ հայտնի չի երբեք աշխատելու, ինչ կասեք, հա, որն է այսօր այստեղ հավաքվելու պահանջը ձեր։ Ժողովրդի պահանջն է, որովհետեւ տնօրենին մոտենում են, տնօրենը ոչինչ չի կարողանում պատասխանել։ Ժողովրդի պահանջն է, որովհետեւ բոլորը վարկերի մեջ են, պետք է աշխատեն։ Անպայման զավոդը պետք է բացվի, որովհետեւ առաջինը պետք է մտածել ժողովրդի մասին։ Ժողովուրդը շատ վատ վիճակում է, բոլորը բանկերում խնդիրներ ունեն, բոլորը մի հոգին 3 բերան է կերակրում եւ այս անպայման պետք է այս հարցը բարձրացվի, որտեղ մեկ շաբաթ չենք աշխատում եւ պարզ չի ինչքան պետք է փակվի զավոդը։ Իմ խնդրանքն է, որպեսզի մեզ լսեն, ժողովրդին աջակցեն, ժողովուրդը ոչ մի բանում մեղավոր չի, պետք չի մուրը ժողովրդից հանել, պետք է ամեն ինչը շատ ավելի ցիվիլ անել, որովհետև հիմա ես խոսում եմ, շատ հուզվում եմ, որովհետև իմ համար բոլորը, սա իմ ընտանիքն է, ես բոլորի մասին մտածում եմ, բայց ոչինչ չեմ կարող անել, իսկ սա պետական ստատուսով պետք է այս հարցը լուծվի, խնդրում եմ, այս ամեն ինչը կարող եք ցույց տալ, որպեսզի բոլորը տեսնեն հեռուստացույցով, չգիտեմ, նայեն եւ հասկանան, որ 500 հոգի պլյուս 1500 հոգի սոված են թողնում պարտքերի մեջ է ժողովրդին։ Խնդրում եմ անձնականը գործնականի հետ մի խառնեք։
Խնդրեմ։ Աշխատում ենք ճիշտն ասած Այսօր ինչու եք հավաքվել ստե մեկ շաբաթ ապորտը մենք ինչքանով ենք մեղավոր հարկեր ունենք, վարկեր ունենք, բոլորս բանկերին պարտքենք։ Ով է մեր փոխարեն այդ մուծումներն անելու։ Ես ուզում եմ հասկանամ, բանվորը ինչ մեղք ունի այս ամեն ինչի համար։ Թող արագ լուծում տան, ընթացք տան, մենք էլ աշխատենք, մեր անցնենք մեր սովորական աշխատանքին։ Ինչով ենք մենք մեղավոր։ Քանի տարի աշխատում եք, սա է ձեր Ես 8 տարի աշխատում եմ, ոչ մի օր չի եղել աշխատավարձի ուշացում, ինչ-որ վատ բան, մենք չենք նկատել պարոն Ծառուկյանի կողմից, փառք ասում, ինչև հիմա շատ շնորհակալ ենք, որ աշխատանք ունենք այս դժվարին պահին, վարկեր ունենք, հարկեր ունենք, ուսանող ունենք, ոնց ենք պահելու, ուզում եմ իմանամ, ուզում եմ հասկանամ, կառավարությունը ինչ է մտածում։ Երևի միակ մարդն է աշխարհում, որ պարտք, վարկ չունի։ Ու չի մտածում հասարակ մարդկանց մասին։ Բա մենք ինչ մեղք ունենք։ Էսի վիճակա ու մեր նման հազարավոր աշխատողներ։ Չի կարելի, չէ՞։ Թող ընթացք տան։ Վերջը ինչ են մտածում։ Անցած նիստին վարչապետը ասում էր պետք է այնպես անենք, որ աշխատողների իրավունքները չխախտվեն։ Հիմա խախտվում է։ Դե տենում ենք էլի ինչքանով է պաշտպանված։ Հա, հասկացանք, մի օր, երկու օր, երեք օր, ինչքան կարելի է, ասենք։ Այդ ամեն ինչը, այդ պարտքերը ոնց ենք փակելու, ուզում եմ հասկանամ։ Ինքը մեր փոխարեն կանի այդ ամեն ինչը, չէ, բնականաբար։ Գործատունա չէ մտածում։ Դե թող են աշխատենք, որ մենք մեր անելիքը անենք։ Եթե երկար փակ մնա, այսպես աշխատավարձել չստանաք։ Փակ մնա, եթե երկար փակ մնաց, մենք ամբողջ փողոցները կփակենք։ Չենք կարող ասեն շարունակենք։ Ներկա պահին ուզում եմ ասել, որ եկել ենք մենք մեր իրավունքները պաշտպանելու, քանի որ մենք հասարակ քաղաքացի ենք եւ չունենք այդ արտոնությունը, որ դիմենք այլ մարմինների կամ այլ մարմինների միջոցով այս հարցը լուծվի, մենք դիմում ենք մեր կառավարությանը։ Ես պահում եմ հիվանդ մայր եւ հիվանդ քույր։ Թոշակառու մայր ունեմ եւ հիվանդ քույր։ Եվ մեկ շաբաթ է չենք աշխատում, ես չգիտեմ ինչով պիտի կերակրեմ իմ տան անդամներին։ Մեր տունը կիսակառույց վիճակում է եւ ունենք բազմաթիվ խնդիրներ եւ դեղահաբերի եւ առողջության ես չեմ կարողանում պատկերացնել, թե այս հարցը ոնց պիտի լուծվի։ Խնդրում եմ շուտապույտ լուծել հարցի լուծումը, որ բոլորս աշխատենք, որտեղ առանց աշխատանքի Հայաստան երկրում ապրել հնարավոր չէ։ Կարող եմ ասել այսքանը։ Ձեր Մեր պահանջն էլ անույնը, բայց դա ես ասեմ, կոնկրետ ես Արցախից եմ եկել, 2 տարի իրա մոտ աշխատում եմ, ոչ մեր ղեկավարությունից եմ վատ բան տեսել, շատ լավ են ընդունել ինձ, շատ, ոչ պարոն Ծառուկյանից։ Մի շաբաթա տունը նստած, ով պիտի էս մեր ես Վարձով եմ ապրում, Վարձով ապրում եմ, վարկերա, պարտքերա, չգիտեմ, կառավարությունը հարցը լուծելու է մեր։ Ինչ ասեմ։ Իսկ ասել են դեռ որքան ժամանակ է փակ մնալու, եթե երկար տևի, ինչ եք անելու։ Ոչ մի բան չեն ասել, չգիտենք, տեղյակ չենք, ոչ մի բանից։ Մի շաբաթա չի աշխատում, մենք էլ ոնց ասած մի շաբաթ հետ գնացինք էլի տենց։ Ինչ ասեմ։ Չգիտեմ, ոչ մի բան էլ մեզ ոչ մի բան չի ասել, չեմ կարող ասել։ Մի շաբաթա չենք աշխատում։ Բայց մնացածը չգիտեմ։ Այսինքն եթե չաշխատեք, վարձը չեք կարող տան։ Ոնց տանք վարձը, ինչով տամ ես վարձը։ Ես ստեղ աշխատում եմ, ստեղով եմ տալիս վարձը։ Այս մարդիկ միջամտել են, վերցրել են գործի, աշխատում են, բայց դե այդ չի նշանակում, որ ցենց փագեն, չգիտեմ, ինչ անենք։ Կառավարության այս վերաբերմունքի մասին ինչ կասեք, հա ձեր գնահատականը հասարակ աշխատողներ, այսքան հարյուրավոր աշխատողներ հարկադիր պարապուրդի են մատնված։ Դե էսի անելու բան չէ, էլի որ արել են։ Եթե ինքը, չգիտեմ,
հարց ունի իր այդ լուծելու, թող ինքը լուծի, բայց այսքան չեն փակում, սաղին թողում տուն էս, հազարավոր աշխատողներ են։ Այդքանը կարամ ասեմ։ Դուք եք այստեղ աշխատում։ Հա, իհարկե 8 տարի արդեն աշխատում եմ։ Սա ուղղակի, չգիտեմ, խոսքեր չեմ գտնում այս ամենը մեկնաբանելու համար։ Տեսնում եք ժողովրդի վիճակը։ Ասել եմ եւ նորից կկրկնեմ, նույնիսկ կոവിഡ്ի ժամանակ նոյ կոնյակի գործարանը մի րոպե չի դադարել աշխատելուց։ Երբ որ ամբողջ հանրապետությունը կոլապսի մեջ էր, մենք աշխատում ենք։ Պարոն Սարգսյանը թույլ չտվեց, որ իր աշխատողները այդ ժամանակ նույնիսկ նեղություն ունենան։ Հիմա եթե երկրում առողջապահական խնդիր չկա, պատերազմական վիճակ չկա։ Ես ուզում եմ հասկանալ, ինչի պիտի ժողովուրդը հարկադիր պարապորտի գնա։ Ով է այս ամենի պատասխանատվությունը կրելու։ Մարդիկ ունեն հազարավոր խնդիրներ, հարցեր, անձամբ ես անչափահաս երեխայի մայր եմ, եւ իմ երեխայի միակ խնամքը ինձ վրա է։ Ու ես ասեմ այստեղ, ամեն մարդ յուրաքանչյուրն ունի իր խնդիրները։ Ինչի համար մենք պետք է այս ամենի պատասխանը տանք։ Այո, աջակցում ենք պարոն Ծառուկյանին, աշխատում ենք իր մոտ, գոհ ենք, շնորհակալ ենք, բնականաբար պիտի աջակցենք մեր գործատուին։ Բայց ուզում ենք հասկանանք, եթե կարելի է այդ ամենը անել անցնցում, որպեսզի ժողովուրդը չունենա այսպիսի խնդիրներ։ Մարդիկ աշխատեն, իրենց տան կարիքները հոգան։ Մենք որևէ մեկս քաղաքականության մեջ չկանք, չենք խառնվում, ցանկություն էլ չունենք։ Մենք պարոն Ծառուկյանին ճանաչում ենք որպես անհատ, որպես բարերար եւ գերազանց գործատու։ Մեզ դա բավական է այդքանը։ Այո, մենք հորդորում ենք, պահանջում ենք, խնդրում ենք, ինչու ոչ, այո, նաև խնդրում ենք մեր պարոն վարչապետին, որպեսզի վերանայի այս ամենը եւ այսքան ժողովրդին չթողի բախտի կմահաճույքին։ Ես միայն դա կարող եմ ասել, ուրիշ անկեղծ խոսքեր չեմ գտնում ասելու։ Ո՞վ է կրում պատասխանատվությունը։ Միանշանակ պետությունը, ով պիտի կրի այս ամենի պատասխանատվությունը։ Իհարկե, մեզ մեր գործատուն չի նստացրել տանը։ Մենք մեր գործատուի հետ խնդիր չունենք, սա պետական մակարդակով այս ամենը արվում։ Ուզում ենք հասկանանք ինչի համար։ Ինչով եք պայմանավորում, ինչի վերաբերյալ։ Ես քաղաքական մեկնաբանություններ չեմ տա, ես երբևէ չեմ եղել քաղաքականության մեջ, չեմ էլ ուզում որևէ ինչ-որ ավելնորդ բան ասել, դա համապատասխան մարմինները, դա իրենց գործն է, թող իրենք զբաղվեն դրանով։ Մենք պարզապես այստեղ պահանջատեր ենք, այո, պահանջատեր ենք մեր աշխատանքի համար։ Բոլորը միահամուռ կերպով խնդրում են, պահանջում են, այո, հորդորում են, որպեսզի թույլ տան մեր աշխատանքը բնականon հունով գնա, մեր խնդրանքը պահանջը դա է։ Վայ, շատ են, երևի 700 հոգի կլինենք մենք։ Դուք հասկանում եք այդ բոլորի ընտանեկան հիմա եւ իրենց հոգեկան եւ ֆինանսական կարգավիճակները։ Մեկ շաբաթ է մենք այս վիճակում ենք եւ դեռ անորոշ է որքան սա կտևի։ Ես չգիտեմ, ասեք։ Մի հարց տա։ Ասեք, Ես գոնե աշխատավարձեր հասցրել եք ստանալ ես։ Այո, աշխատավարձ հասցրել ենք ստանալ, որովհետև մեր աշխատավարձները երբեք խնդիր չի եղել, մենք ժամանակին կարողացել ենք ստանալ, բայց հիմա մեզ հետաքրքրում է արդեն այս չաշխատած օրերին, ով պետք է վճարի մեզ։ Դա արդեն լուրջ խնդիր է մեր բոլորի համար։ Բոլորի, այստեղ տեսնում եք մարդիկ, ամեն մեկն ունի իր խնդրով է եկել։ Արդեն քանի օր է, 10 օր։ Ոչ, անցյալ 2 շաբթի օրվանից ուղիղ 1 շաբաթ է մենք այս վիճակում ենք, անորոշ, անհասկանալի, չենք հասկանում ինչ է կատարվում։ Եվ դեռ չգիտենք ինչ է լինելու։ Այ ամենացավալին դա է։ Իսկ քանի աշխատող։ Շատ են, երևի 700 հոգի կլինեն, էլ այդպես հստակ չեմ կարող ասել, բայց բավականին շատ են։ Հիմա խնդրում ենք, պահանջում ենք, այո, թող թույլ տան մենք աշխատենք, մնացած պետական մարմինները իրենց գործերը թող կատարեն։ Մենք դեմ չենք, մենք իրավասու չենք որևէ հարց լուծելու կամ ասելու, բայց սրան էլ ձև կա, սահման կա։ Այս ամենը պետք է ցիվիլ կուլտուրական ձևով արվի, ոչ պես պարզապես զմռսել եւ ժողովրդին թույլ չտալ, որպեսզի ներս մտնեն։ Իսկ այդ օրվա իրադարձությունները կհիշեք, ուղղակի տենցական փակեցին։ Ես առավոտյան ժամը 7:30 եղել եմ գործարանի դիմաց, արդեն բազմությունը մարդիկ կային, ներս չէին թողնում, այո, իրավապահ մարմինները ներսում էին, թույլ չեն տալիս ներս մտնենք, մենք ժամեր շարունակ այստեղ կանգնեցինք։ Եվ հետո արդեն մեզ հայտարարեցին, որ պետք է գնանք, որովհետև անորոշ վիճակ է եւ ոչինչից տեղյակ չենք։ Իսկ գործարանից ինչ իրեր են տարել։ Ես չեմ կարող ոչինչ նման մեկնաբանություններ տալ, մեզ թույլ չեն տվել ներս մտնել եւ դա մեր մասով չի, ես ոչինչ տեղյակ էլ չեմ անկեղծ ասած, որ որևէ բան ձեզ կարողանամ
մեկնաբանել կամ ասել։ Կներկանաք ու որ բաժնում եք աշխատում։ Ես շշալցման արտադրամասում եմ։ Ձեր անունը։ Գայանե Իսպիրյան։ Շնորհակալություն։ Այդ կապված խնդիրներ չի առաջանա, երբ որ երկար Իհարկե կառաջանա, ո՞նց կարող է չառաջանալ։ Ամբողջ սպիրտ ա ներսում, դրա վտանգը։ Եթե մարդը մի քիչ գիտակից լինի, կհասկանա, որ սա արդեն իսկ պայթունա վտանգ այս ամենը, այսպես այս շոկ եղանակին թողնելը։ Ցիստերներ ունենք դրսում բոլորը լիցքավորված սպիրտով, ինչի մասին է խոսքը։ Մնացածն էլ ես ասել եմ եւ նորից կրկնում եմ, թողնում եմ մեր կառավարության, մեր վարչապետի խղճին, այսքան մարդու այս անհասկանալի վիճակը, գործազրկությունը։ Մնացածը թող պետությունը, պարոն վարչապետը շատ միշտ ասում էր Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, դե ուրեմն թույլ տվեք, որ մենք հպարտ կարողանանք քայլենք մեր հանրապետությունում։ Մենք ոչինչ ձեզանից չենք ուզում, մենք միայն մեր աշխատանքն ենք ուզում, ուրիշ ոչինչ չենք ուզում։ Շնորհակալություն։ Այո, ես շշալցման արտադրամասի օպերատորներից եմ, Վեզիրյան Ժասմենա, արդեն 20 տարի աշխատում եմ նույն հիմնարկում, 20 տարի շարունակ մեզ պարոն Ծառուկյանը ժամանակին վճարել է, մեր արձակուրդները ժամանակին տվել են, մենք ոչ մի պարտք ու պահանջ չենք տեսել 20 տարվա ընթացքում, թե հիմի ինչ է կատարվել երկրի վիճակը, ինչպիսին է, ես չեմ կարող ասել, բայց ամենայն դեպս մենք մեր աշխատավարձի հույսով վերցրել ենք վարկեր բավականին, տուրքեր ունենք, վերջապես վաղը բանկի օրն է, ով է վճարելու մեզ։ Մենք խնդիրներ կունենանք, դրա համար խնդրում եմ մեր վարչապետին ուղղակի այս հարցին շուտ լուծում տա։ Մենք ընդհանրապես մեր աշխատանքն ենք ուզում, չգիտեմ, ոչինչ ավել բան չենք ուզում, ողորմություն չենք խնդրում, մենք աշխատենք մեր աշխատավարձով, մեր հարցերը լուծենք։ Եթե գաղտնիք չի, որքան եք Մեր աշխատավարձը համարյա մոտ հասնում է 200-ի, այո, մոտ 200-ի, նորմալ է, մենք ժամանակին, ժամերը ճիշտ, սկսում է 9-ին, ավարտում ենք 5:30, մեր աշխատանքի ժամերը շաբաթ կիրակի տանն ենք, նախատոնական օրերին մի ժամ շուտ ենք գնում, տոներին մնում ենք տանը, վճարվում ենք, այնպես որ մենք շատ գոհ ենք։ Մեր պարոն Ծառուկյանից մենք գոհ ենք, որպես մեր ղեկավար, մեզ շատ լավ է նայել։ Երկրում ինչ է կատարվել, ես չեմ կարող, ես քաղաքական գործերի մեջ չկամ, բայց աշխատանքի պահով մենք շատ գոհ ենք իրենից։ Ասեք կոնկրետ ձեր ընտանիքում այս հարկադիր պարապորտը, եթե քիչ գումար ստանաք, դա ինչ հետևանքներ կունենա ձեր ընտանեկան։ Դե գիտեք, մեր ընտանեկան բյուջեն ներկա պահից օրինակ իմ ամուսինը չի աշխատում, առողջական խնդիրներ ունի, ես ու տղաս ենք, ունեմ ծեր 90 անց կեսար, հիվանդա, ունի առողջական խնդիրներ, դե գիտեք, այստեղ Հայաստանում ապրող մարդկանց վիճակը ինձ թվում է բոլորին մի քիչ ավել պակաս նույնն է։ Ձեր ուսերին է։ Այո, իմ ուսերին է։ Եվ դրա համար ես ուղղակի խնդրում եմ մեր վարչապետին, որ այս հարցին շուտ լուծում տան։ Հնարավոր չի այսպես երկար մենք մնանք անգործ։ Իսկ այս ամսվա աշխատավարձը ստացաք, չէ՞։ Մենք աշխատավարձը ստացել ենք, բայց դեռ հավելյալ վճար ունենք, որ դեռ չենք ստացել։ Այսինքն այդպես է։ Բանը, այո։ Այսինքն միջև այս գործողությունը ստացել ենք աշխատավարձը ժամանակին, մի օր այս կոմենկոմ չի եղել։ Մենք շատ գոհ ենք։ Տեսեք, 8 տարի է այս իշխանությունը ղեկավարում է։ Աշխատատեղեր բացել են, օրինակ եթե սա չբացվի, կարող է գնալ հեշտ աշխատանք։ Գիտեք ինչ, ես 20 տարի ստեղ եմ։ Մենք արդեն սովորել ենք, ոնց որ ասած, ընտելացել ենք մեր գործին։ Եվ վերջապես մեզ լավ են նայել, ինչի ուրիշ տեղ ընտրեմ, եթե իմ հիմնարկը ինչ կա, թող բացեն, բոլորս էլ այս ժողովուրդը բոլորն էլ դրա կարիքն ունեն։ Ընդհանրապես դա ենք խնդրում։ Ձեր գործընկերներն ասում են, պատրաստվում քննչական կոմիտեներ, պահանջել որպեսզի բացեն, դուք միանաք իրենց ու կա նման բան։ Գիտեք ինչ, եթե տեղը գա, այո, իհարկե, մեր ղեկավարի համար ամեն ինչ կարող ենք անել։ Նման քննարկումներ եղել են։ Քննարկումներ չեն եղել,
Բայց եթե պետք լինի, եթե դրա կարիքը լինի, մենք իր աթիկունքում կանգնած ենք, որտեղ ինքը մեզ լավ ղեկավար է։ Բողոքի ակցիա կազմակերպելով ուստին լուծում կտրվի արդյունքում։ Գիտեք, մենք բողոքի ակցիա ուղղակի խնդրանք է սա։ Մենք ուզում ենք խնդրել, որ բացեն, մենք աշխատենք։ Մենք չենք ուզում քաղաքական ինչ-որ ֆոն տանկել այս հարցին, ընդհանրապես ուզում ենք ժամանակին բացվի, մենք էլ գանք աշխատենք։ Դուք արդեն քանի տարի է որ աշխատում Ես արդեն 20 տարուց ավել աշխատում եմ Երևանի կոյնակի գինուղու կոմբինատում եւ չեմ տեսել այսպիսի դեպք, որ մի շաբաթից ավել արդեն պարապորտի մեջ ենք, ոչ մեկս պատասխան չունենք։ Դիմում ենք գլխավոր տնօրենին, ոչ մի հարցում մեզ չի կարող պատասխանել, թե ինչքան ենք մնալու եւ էս ինչքանա ձգելու։ Այսօր Հայաստանի Հանրապետության պայմանները գիտեք, առանց աշխատելու ոնց ենք պահելու մեր ընտանիքները։ 2005 թվականից պարոն Ծառուկյանը որ գնել է գործարանը, մինչև առ այսօր ոչ մի աշխատող, ոչ մի խնդիր չի ունեցել։ Ժամանակին աշխատավարձները ստացել ենք, ժամանակին աշխատել ենք։ Ստուգումներ ենք ելել, մենք համաձայն ենք ստուգումներին։ Միշտ էլ եղել է, եկել են, ստուգել են, բայց գործարանը աշխատել է։ Երբևիցե sense դեպք չի եղել պատմության մեջ գործարանում։ Առավոտյան ժամանել են գործարան, մեզ տեղյակ են պահել, որ չեք կարա մտնեք, ստուգումներ ա գնում, մենք կարծելով, որ այս ստուգումը կվերջանա, բնականon հույնով աշխատանքը կիրականացնի։ Բայց ցավոք բոլորիս դուրս հանեցին եւ ասեցին այլևս չեք կարա մտնեք։ Հեն էլ այս գործարանը, որը պայթունա վտանգ է, բոլորս էլ գիտենք, որ ներքևը ինչքան պաշար ներսում, ինչքան պաշարներ ունենք, սպիրտի հետ կապված։ Ոչ թույլատրում են մեզ ինչ-որ քայլ անեն, ոչ սպասարկեն, ոչ այս ձևի պատմական գործարանը կամանց ոչնչացման եզրին է։ Ես անվտանգության համակարգում եմ աշխատում։ Եվ մեր խնդրանքն է բոլոր աշխատողների կողմից, որ մեզ մի հարցի լուծում տանք, մենք գանք աշխատենք։ Էլ իրանց ստուգումը թանեն, մենք օրենքին դեմ չենք, մենք էլ ենք օրենքի կողմնակից եւ 20 տարի եւ ավել աշխատել ենք օրենքի շրջանակներում։ Այլ ընտրանքները իհարկե չէ, դիտարկել չէ, մենք եկած օրվանից աշխատել ենք գործարանում եւ գոհ ենք ամեն ինչից, պայմաններից էլ, սպասարկումից էլ, աշխատանքից էլ, ոչ մի խնդիր չենք ունեցել։ Խնդիրների դեպքում անապահ արձագանքել է տնօրենությունը արդեն լուծում է տել։ Չի եղել տեսբեք, ես չեմ հիշում տեսբեք։ Նման կերպով ձեր ձայնը բարձրաձայնելուց այս խնդիրը կլուծվի, ինչ քայլեր պետք է։ Ես չեմ անում, փորձում ենք բոլորս մեր վրդովմունքը արտահայտվել, որտեղ բոլորս աշխատում ենք, վարկեր ունենք, տուն ենք պահում, ընտանիք։ Փորձում ենք մեր բողոքի ակցիան սենց արտահայտվել, որ բոլորը տեսնեն, ինչ որ հարցի լուծում տան։ Խնդրում ենք թող գան մեզ պատասխանեն, խիենք մենք ստեղ։ Բոլորը միացել են դեր բողոքի։ Բոլորը ստեղ են, պահանջում են, ես կարծում եմ, որ բոլորը նույն կարծիք ունեն, կարող եք բոլորին անհատականել դաժե հարցնել։ Բոլորը նույն մտածելակերպով են ստեղ, ցանկանում են, որ այս հարցին ինչ որ մեկը գա լուծում տա կամ պարզաբանում տա, սենց ինչքան է շարունակվելու։ Գործարանի աշխատակից եմ, այո, ես մտածողացի աշխատակից եմ, մեր պահանջն է, որ արդեն մի շաբաթից ավել է գործարանը գործարանում կան արտադրամասեր, որտեղ տանգեն այս բարձր ջերմաստիճանի պայմաններում եւ փակել են, թույլ չեն տալիս ներս գործենք, մեր աշխատանք իրականացնենք, հետևենք process-ներին, որովհետեւ կարա լինի ցանկացած բային խնդիր եւ ամբողջ քաղաքի համար վտանգավոր է։ Եվ պարզաբանում ենք պահանջում, ոչ մի պատասխան չի կարող տա, որովհետեւ անհիմն փակել են գործարանը ու չեն թողում մուտք գործենք։ Բոլոր ժամանակներում, ասենք 15 տարի է ես աշխատում եմ, այս գործարանում միշտ եղել են ստուգումներ, եկել են իրենց ստուգումները կատարել են եւ աշխատանքը իր հունով ընթացել է։ Մենք դենք չենք։ Նորից թող ստուգումները իրականացնեն, բայց գործարանը բացեն բոլոր աշխատողները, որ աշխատեն։ Մոտ 350 աշխատող ունեն գործարանում, որ բոլորն էլ այսօր փաստի առաջ են կանգնել եւ փակել են գործարանը, թույլ չեն տալիս, որ մուտք գործեն աշխատեն։ Ամեն մեկը ունի իր խնդիրը, իր պահանջը, բայց ընդհանուր պահանջը գործարանի աշխատողներն է, որ գործարանը բացեն
բոլոր աշխատողները, որ կարենան աշխատեն։ Երբ որ կապարակունքում էին գործանը, դուք այդ օրը դեպքի վայրում եք եղել։ Այո, տեղում եմ եղել։ Ինչ մթնոլորտն է։ Առավոտյան եկել ենք, թույլ չեն տվել մուտք գործեն գործարան։ Ժամը 7:45-ի սահմաններում թույլ չեն թողել մուտք գործեն գործարան։ Մենք մտածել ենք, որ ոնց որ մնացած ժամանակներում պիտի ստուգումը կատարվի ու արդեն բնականon միշտ եղել է, ստուգումներ միշտ եղել է մեր գործանում, քննչական չգիտեմ, որ կոմիտեի կողմից է եղել, որն է եղել, բայց միշտ եղել է հարկային է եղել, տարբեր կառույցների կողմից եղել է, բայց ոչ մի անգամ sense բան չի եղել, որ փագեն աշխատողներին գործարան թույլ չթողեն մուտք գործեն։ Վնասների մասին ինչ կասեք։ Վնասների մասին ոնց չի կրում։ Բա ոնց չի կրում։ Արդեն երկար ժամանակա մեկ շաբաթը տվյալ գործանի համար շատ մեծ ժամանակա, որ վնասների համար թե ֆինանսապես, թե գույքի հետ կապված կարա բոլոր լիքը խնդիրներ լինի ու վնաս առաջացնի։ Նույն տարբեր արտադրամասերում այս բարձր ջերմաստիճանի տակ, ասենք պահամանները կարան խնդիրներ առաջանա, լուկերը թողեն, սպիրտ թափվի, լիքը խնդիրներ կա, որոնք որ թույլ չեն տալիս մենք մուտք գործենք եւ կոպիտ ասած կանխենք տվյալ խնդիրներից խուսափելու համար թույլ չեն թողում մուտք գործեն գործարան։ Այսինքն հումքը կարող է փչանալ նաև բացի։ Կարա եւ փչանալը չէ մի քիչ, բայց կարա առաջինը այս պայթունա վտանգը, երբ որ ասենք աստված չար մի հատ ման պայթես, պատկերացրեք ընդհանուր գործարանը քաղաքի կենտրոնում ինչ կարա լինի։ Արդեն մեկ շաբաթ է փակ է, մենք գիտենք, որ այստեղ նաև զբոսաշրջիկներ են գալիս, հա տուրեր են լինում, նախապես գրանցվում են, ոնց է այստեղ գալը եւ ինչ կասեք դրանով, դուժում է։ Շատ ատուժում, որովհետև երկու շաբթի օրվանից բավականին մեծ խմբեր ենք ունեցել գրանցված ու քանի որ մենք էլ այստեղ չենք եղել աշխատանքի, անգամ չենք կարողացել ասել, որ գործարանը փակ է ու չենք կարող էքսկուրսիա անցկացնել։ Խոսքը չի գնում 5-10 հոգու մասին, մոտավորապես 80-100 հոգանոց խմբերի մասին եմ խոսում, որովհետև ինչպես գիտեք, զբոսաշրջության համար հիմա բարձր սեզոն է համարվում Հայաստանը ու տենց մեծ կորուստներ է ունենում ոչ միայն գործարանը, այլ նաև պետությունը, որովհետև մենք նորմալ հարկերով ու ամեն ինչով աշխատում ենք, ամբողջ գործարանն է այդպես աշխատում, ես իմ բաժնի մասին խոսամ, էքսկուրսիաները նույնպես, ՀԴՄ-ներով եւ ամեն ինչով, եւ դրանից կորուստ ունենում ոչ միայն գործարանը, այլ նաեւ մեր պետությունը, ու տենց ոնց որ ստացվում է, նենց վանում ենք մեր զբոսաշրջիկներին, ամեն անգամ իրանց մերժելով, գործնական հեռախոսը իմ մոտ է, եթե ձեզ ցույց տամ ինչքան զանգեր ա մեզ եկել տուրիստներից, խնդրանքներով, որ գոնե իրանց համար բացենք գործարանը, բայց քանի որ մենք էլ ենք հարկադիր արձակուրդի գնացել, ես իրանց բոլորին մերժել եմ ստիպված։ Հետո չգիտեմ ոնց է լինելու այդքանի նորից ներգրավելու գործարանում։ Բացասական ազդեցություն ունեն ոչ միայն գործանի, այլև երկրի վրա։ Իհարկե, բայց զբոսաշրջություն ենք զարգացնում Հայաստանում, այդպես չենք զարգացնում։ Այսինքն պետք է այնպես անենք, որ զբոսաշրջիկը մաքսիմալ իրան կոմֆորտ զգա այստեղ։ Ու հավատացեք, այս ընթացքում, որ շփվում ենք տարբեր տուրիստների, զբոսաշրջիկների հետ, ովքեր մեզ ընկերներ են դարձել, շփում ունենք, իրենք շատ ցավով են արձագանքում այս փաստին, շատ են տխրում, որ առաջինը մեր սեփականատիրոջ ազատությունն է հիմա խաթարված ու բացի այդ մեր աշխատանքն է խաթարված։ Իրանք շատ ցավով են նշում այդ մասին, բազմաթիվ զանգեր, նամակներ ենք ստանում ու այս միայն մեր հայ ազգի ու մեր քաղաքացու խնդիրը չէ։ Դրա մասին ցավով են նշում նաև երկրում բնակվող մեր ընկերները, զբոսաշրջիկները, հայրենակիցները ու դրա մասին արձագանքում են։ Դա կախված է սեզոնից, ամռան ամիսների Եվրոպայից, Ամերիկայից, մեր հայերը, եվրոպացիները, ամերիկացիները, ռուսները, տարբեր ազգի ներկայացուցիչներ ու մեր աշխատանքը սիրված է եղել միշտ ու ցավում եմ, որ հիմա այսպիսի վիճակում ենք, չենք աշխատում ու չենք կարողանում ապահովել զբոսաշրջության մեր ծառայությունը մեր երկրին ու մեր զբոսաշրջիկներին, ցավում ենք շատ։ Ասեք ինչ Վնասները կներեք ես ռուսախոս եմ, բայց կփորձեմ հայերեն խոսել։
վնասները արդեն հետո կերևա, կհաշվեն, արդեն կհասկանան ինչ վնասներ են կրում, բայց մենք հոգեպեսել ենք տենց կոտրվում, աշխատում ենք, տրամադրությունը լավ է։ Ես 15 տարվա աշխատող եմ ու երբեք չի եղել, որ մեր աշխատավարձը պահեն, մեզ նեղացնեն։ Մենք գալիս ենք մեր աշխատանքին, գնում ենք, օգուտ ենք տալի, օգուտ ենք ստանում եւ չգիտեմ, էլ ինչ ասեմ։ Ես խնդրում եմ վերևից ով հրաման է տվել, թող վերանայի այդ հրամանը, քանի որ մենք ուզում ենք վերադառնանք մեր աշխատանքին, աշխատենք, մեր ընտանիքի տեր լինենք, մեծ տեր լինենք ու մուլտիգրուպը մեծ հարկատու է, հարկերը մենք շատ ենք վճարում, եթե վերցես մեր մուլտիգրուպ կոնցերնը, պատկերացրեք ոչ արտաքին շուկա աշխարհ, ոչ ներքին շուկա կա, ոչ զբոսաշրջիկություն կա։ Մի քիչ անհասկանալի է այդ վերաբերմունքը մեր գործարանի, մեր հայ ժողովրդի նկատմամբ, բայց երուսազգության։ Շնորհակալություն, որպես հայ քաղաքացի կուզեմ խոսել, ոչ թե գործարանի աշխատող ու ներկայացուցիչ, իմ համար շատ ցավալի փաստ է այն, որ մեր երկրում այս զարգացող ժամանակաշրջանում հարցերը, խնդիրները քաղաքական, ոչ քաղաքական լուծվում են բռնության կանոնները կիրառելու մեթոդով։ Այդ իմ համար շատ ցավալի է, ես շատ տխրել եմ, երիտասարդ եմ, բայց այս մի շաբաթ է շատ տխուր եմ, որ այս տեսակ հզոր մարդիկ, ովքեր որ մեր երկրի համար իրենց չնչին լուման են դնում։ Ես այս դեպքում պարոն Ծառուկյանն է, բայց պարոն Ծառուկյանի փոխարեն կարող են ցանկացած մի գործարար հայտնվել։ Ես բոլորի անունից ու բոլորի համար եմ նշում, շատ ցավալի է, որ այս տեսակ բռնության օրենքներով են։ Կա բանակցությունների սեղան, կարելի է սեղանի շուրջ հավաքվել ու ինչ որ լուծում տալ ու ավելի լավ ու դրական լուծում լինել, քան այս տեսակ անախորժություններ, մարդկանց այսպես դրսում կանգնեցնել, այս մի քիչ ճիշտ չի։ Տեսեք, բացի երիտասարդ եմ, ես այստեղ եմ, բայց տեսեք ինչ տարիքի մարդիկ կան, որոնց համար այս ամեն ինչը լուրջ խնդիր է։ Հացիատել կգտնի ձեր բոլորի բողոքի ձայնը եւ ինչպես եք դրա պատկերացնում։ Ես շատ եմ սիրում իմ հայրենիքը, իմ երկրի լավ քաղաքացին եմ, այսքան դժվարություններ տեսած ազգ ենք, ես չեմ լքել իմ երկիրը երբեք ու հուսով եմ, որ իմ երկրի ղեկավարությունը ականջալուր կլինի մեր բողոքին, շատ հույս ունեմ։ Դրա համար եմ այստեղ։ Մուլտիսկոմունի աշխատակիցներն ասում են, եթե չվերականգնվի իրենց աշխատանքը, իրենք պատրաստ են անգամ Սևանի մայրուղին փակել, քննչական կոմիտե գնալ։ Հիմա ձեր պարագայում, եթե ամեն դեպքում այս ակցիան որևէ արդյունք չգրանցի, դուք ինչ եք անելու, ինչ եք ակնկալել։ Տեսեք, պետք չի ոչինչ քաղաքականացնել, դա բողոքի մի ձև է։ Այսինքն թե որ ընկերությունը ինչ բողոք ներկայացնի ու ինչ մոտեցում բողոքի, այդ արդեն կախված է մարդկանց ցանկությունից, որոշումից։ Որևէ ընդհանուր հնարավորություն ունեք, որոշում ունեք, թե ինչպես է շարունակել այս ակցիան։ Ես տեսեք, եթե լուծում չտրվի, չգիտեմ ինչ կլինի, բոլորիս համար է դժվար լինելու։ Մենք բրենդ ենք ներկայացնում, ապրանքատեսակ ենք ներկայացնում ամբողջ աշխարհում։ Դեռ միայն մեր կոնյակի գործարանի մասին ենք խոսում։ Տեսեք, մուլտիգրուպ կոնցերնի շրջանակներում ինչ ընկերություններ կան ու ինչ գործունեություն են ծավալում։ Մենք նախ կտուժենք, մեր երկիրը կտուժի ֆինանսական տեսանկյունից եւ երկրորդը մեր պատիվն ու անունն է։ Մենք հայկական կոնյակ ենք ներկայացնում։ Ու շատ կուզեմ, որ այն պատմությունը, որ հաղթանակով ենք ձեռք բերել կոնյակի շուրջ տարածվող, չեմ ուզի, որ այս տեսակ չնչին ու չգիտեմ, տխուր ու վատ փաստերով ամբողջ աշխարհին ներկայացնենք ու ականջալուր լինենք, չեմ ուզի։ Աշխատատեղ գտնելը հեշտ է, կարող եք եթե երկար փակվի, հեշտությամբ գնալ երիտասարդներ, մասնագետներ եւ աշխատանք գտնել։ Տեսեք, մենք այնքան լավ պրակտիկա ու փորձ ունենք, պարոն Ծառուկյան ինքը շատ աշխատասեր մարդ է ու իր աշխատասիրությունը նաև որոշ չափով փոխանցվել է մեզ։ Մենք ամեն օր ենք ականատես լինում այդ ամեն ինչին։ Մենք կարող է կգտնենք, որովհետև ունենք մեծ փորձ, բայց չենք ուզում կորցնենք այն ինչ ունենք, որովհետև այս պատերի այն կողմը մեծ մշակույթ է սառեցված ներկա պահին։ Այդ միայն մեր ցավը չէ, ձեր բոլորիս, մեր հայ ազգի ցավն է։ Ու չենք ուզի, որ այս հզոր մշակույթը, որ տարիների ընթացքում է ձեռք բերել, այսպես լռության մեջ մնա ու չգիտենք հետո ճակատագիր ինչ կլինի։ Այս տեսակ չնչին, այս մի շաբաթվա լռությունը, այս խոսակցությունները եւ այլն ամեն ինչը շատ կարող է վատ անդրադառնալ այն հզոր պատմության էջերի վրա, որոնք որ տարիների ու դարերի ընթացքում են գրվել։ Անկեղծ չենք ուզի։ Մենք սիրում ենք մեր պարոն Ծառուկյանին,
Մենք ողջունում ենք այստեղից իրեն, շատ սիրում ենք, սպասում ենք ու մեծ պարտությամբ ու ցանկությամբ սպասում ենք, որ այցելի նոր աշխատանք, նոր հանձնարարականներ մեզ տա, մենք ոգևորվենք ու ավելի լավ ուժով ու ներուժով աշխատենք, ինչ ասեմ, այդքանը։ Ուղղակի մտահոգ ենք, հանկարծակի աշխատանքի չեն կարողացել գալ, մտահոգված ենք, ոնց որ սովորական բոլոր մարդիկ, ամեն մեկը իր խնդիրներն ունի, եկել ենք չեն կարողանում աշխատենք, միշտ էլ եղել են ստուգումներ, զուգահեռ աշխատել ենք, ոչ մի խնդիր չի եղել, ոչ մի բան չենք խոչընդոտել, ամեն հարցել պատասխանել ենք, նորմալ աշխատանքը գնացել է, թե ինչա հիմա այս կարգի փակ, որ չեն կարողանում եւ համ, չգիտեմ, զուգահեռ ստուգումներ գնա, որտեւ ինչ աշխատում եմ այստեղ, ես այնպիսի շրջան չի եղել, որ գործանում ստուգողներ չլինեն, միշտ եղել են, միշտ էլ բաց աշխատել ենք, ոչ մի խնդիր չի եղել, հիմա պարզ չի ինչա կոնկրետ այս կարգի փակ, որ այսքան մարդ կոպիտ ասած անգործ է մնացել եւ կարծում եմ բոլորին հայտնի է, որ չկա մեկը, որ այստեղ վարկ չունենա, խնդիր չունենա, ուղղակի չեմ պատկերացնում ոնց պիտի լինի առանց աշխատանք, չեմ կարողանում հասկանալ։ Ու ոչ մի բան տնօրենին հարցնում ենք, տնօրենն ասում է, ես չգիտեմ ոչ մի բան, որ ձեզ ինչ որ բան բացատրեմ, ասեմ։ Երկար փակ մնաց, ինչպես է ապրելու։ Լավ ըստիկ։ Այո, շատ մեծ խնդհարց է, այսքան ժողովուրդ անգործ մնալով, ոնց է ապրելու, ոնց է իր կարիքները հոգալու, դա մեծ խնդիր է, այդ պահանջով ենք մենք այսօր այստեղ։ Մինչև երբ։ Այդքան։ Օրվա հացի խնդիր է, իհարկե, մենք հարյուրավոր աշխատողներ ունի գործարանը, երբեք աշխատավարձի ուշացում չի եղել, պարբերաբար միշտ ստացել ենք աշխատավարձ, երբեք խոչընդոտ չի եղել աշխատանքի, հանկարծակի ենք եկել այսպես, փակել են գործարանը։ Շատ լավ կոլեկտիվ ունենք, լավ թիմ ունենք, ինձ թվում է բոլորն էլ գիտեն դրա մասին, բոլորը շատ լավ մարդիկ են, հիմա ամեն մեկը իր խնդիր ունի, պարտադիր չի, ասենք, մեկը կանգնի լացիաս ես հաց փոխ չեմ, բայց բոլորը խնդիր ունեն այստեղ, ու ինչ ենք անելու այդ հարցը, ինձ թվում է այդ հարցը մենք չպետք է տանք, մեր ղեկավարները, պետական ղեկավարները պիտի ասեն, ժողովուրդ ջան, դուք էլ եք մեր ժողովուրդը, այ եկեք այսպես պիտի անենք, չկա ոչ մի բան, ոչ մի պատասխան չկա ինչ պիտի անենք, հիմա չենք աշխատում, հարգելի ղեկավարներ, ինչ ենք անելու մենք, եկեք պատասխան տվեք մեզ։ Նոր գործ եք խնդրելու, պայքարելու եք այս աշխատատեղի համար։ Պայքարելու ենք մեր աշխատանքի համար, մենք սիրում ենք մեր գործարանը, մենք սիրում ենք մեր գործը, մեր կոլեկտիվին, չգիտեմ, ես 15 տարի այստեղ եմ աշխատում, չեմ պատկերացնում, որ առավոտյան ասենք եկել ենք ու չեն կարողանում մտնենք աշխատել։ Վերջը ինչի համար, եթե մենք դիտարկենք շուկան եւ մեր արտադրանքը, որը մենք թողարկում ենք, շատ մրցունակ արտադրանք ենք թողարկում, բարձրորակ, երբևէ որևէ խոչընդոտ որակի հետ կապված երբևէ չենք ունեցել, նորմալ աշխատել ենք, նորմալ արտադրանքը թողարկվել է, աշխատողները նորմալ ստացել են իրենց աշխատավարձները, ամեն ինչ հստակ հարթ ընթացել է եւ հանկարծ մեկ օր գալիս ենք ու փակ է գործարանը։ Իսկ հարցերը պետք է լուծվեն վիմակարգում, ինչ հարցեր են, մենք աշխատողները տեղյակ չեն, աշխատողներին դա չի վերաբերվում, իրենք իրենց օրվա հացի խնդրի համար են այստեղ բոլորը։ Ես լաբորատորիայի։ Իշխանության այս վերաբերմունքի մասին ինչ կասեք, այսքան մարդ հարկադիր պարապորտը չի աշխատում։ Հենց դա է, իշխանությունը մտածում է ինչի մասին, իր պետք է մտածի իր աշխատակիցների ժողովրդի մասին, այսպես են մտածում ժողովրդի մասին, անգործ թողնելով ժողովրդին, օրվա աշխատավարձի չունենալով, այսպես են մտածում ժողովրդի մասին։ Օրինակ ձեր չաշխատացի դիմաց պետությունը կտակ ու Չգիտեմ, ես հումորով եմ վերաբերվում, չեմ կարծում։ Իհարկե, ես չգիտեմ, որտեղից պետք է տան, ես չեմ կարծում, որ մենք որևէ տեղից գումար կստանանք մեր պարապուրդի համար եւ ինչ պիտի անի ժողովուրդը։ Իհարկե, բնականաբար ստուգումները կարող են զուգահեռ աշխատանքին ընթանալ, ժողովուրդը աշխատի, իր աշխատավարձը բնականաբար ստանա, ստուգումները զուգահեռ ընթանան, ոչ մի խնդիր։ Բաց է աշխատանքը։ Հենց առաջի գործը շրջայց անելն է, որպեսզի տեսնենք տակառներ ունենք, բուտեր ունենք, եւ վերջի չի, որ ամեն ինչ 100% անոց, միտեղ կաթոց կա, միտեղ
Վերջ ինքը բավականին թանկ արտադրանք է, կոնյակի սպիրտը ինքներդ էլ գիտեք, կոնյակը ինչ արժի։ 20-30 տոննանոց տարաներ ունենք, որ անընդմեջ դրանք հսկողության տակ են, որ կաթոց չլինի, վերջ մի փոքր, չգիտեմ, մի հատ ռետինի կտոր, եթե հանկարծ պատրվի, ամբողջ այդ տարան գնալու է կոյուղի։ Ես նյութական պատասխանատու եմ, ուզում եմ հասկանամ, դրա պատասխանը ով է տալու։ Ես տնօրենին էլ եմ այն օրը հարցրել, այստեղ քննչական կոմիտեից գեղեցկադեմ երիտասարդ կար։ Ասի որ հանկարծ ասում է չենք թողի պայթի, ասում եմ պայթելու խնդիրը չի։ Բա որ հանկարծ մի հատ պահամանից կաթոց գնա ու այդ կաթոցը մեծանա, մենք ստեղ չենք, չէ՞ կարող վերահասկենք։ Այս գործարանը ընդհանրապես մի օր է փակ լինում։ 6 օր անընդմեջ շրջայցին մեջ ենք, անընդհատ ինքը գործող գործարան է։ Ինչ ա լինելու, ես չգիտեմ, ով է դրա պատասխանը տալու, եթե մեկը որոշում է կայացրել, որ պիտի այս գործարանը կապարակ ընկվի։ Արդյոք, ասենք, մտածել են տեխնիկական խնդիրների մասին, մտածել են մարդկանց մասին, ասենք, այս մարդիկ ինչ պիտի անեն։ Լիքը հարցեր կա, լիքը հարցականներ կա։ Եթե չեք մտածել, խնդրում եմ, հիմա մտածեք, մենք դրա կարիքն ունենք, ուզում եմ, որ դուք մտածեք, տեսնեք, այստեղ կանգնած ենք, ամեն մարդ իր բաժինն ունի, իր խնդիրներն ունի, ո՞նց ենք անելու։ Իհարկե, ինքը քննչական կոմիտեի ներկայացուցիչը, որ էստեղ էր, ասեց ուշադիր նայեց, ինքը հարցը հուսով եմ հասկացավ, հաստատ հասկացավ, բայց հաստատ համոզված եմ, որ ինքը այդ նրբերանգներին չի տիրապետում։ Ինքը զարմացած նայեց, ասում է դե գրեք կետերով ձեզ ինչա հետաքրքրում, ինչից եք անհանգստանում, մենք դա կքննարկենք։ Հիմա օրինակ ես 4-5 օր առաջ եմ եկել շրջայցի իմ արտադրամաս։ Ես հիմա չգիտեմ էլ ներսում մտնեմ ինչ-որ մի բան թափված կլինի, թե չէ։ Եվ դա նենց չի, որ միշտ էլ լինում արտադրություն է, չի լինում, ասենք, էտով է տեսել, որ 100%-անոց, ասենք, ինչ-որ մի բան լինի։ Միշտ խնդիրներ լինում է։ Ուղղակի մեր խնդիրը ինչումն է, տեղում լինել, որ կանխենք այդպես վտանգները։ Մենակ քո պայթելը չի, հա հիմա, ասենք, հոսանքազրկել ենք, պայթուն չի կարող լինել, բայց չէ որ կարող է թափվի։